քննարկում ենք հարց համար 27-ը Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան հիմնադրամի ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, Բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի 31-րդ հոդվածի 7-րդ մասում ամրագրված է, որ հանրային բուհի ռեկտորի հետ աշխատանքային պայմանագիրը ստորագրում է Հոգաբարձուների խորհրդի նախագահը օրենսդրությամբ սահմանված կարգով հիմնադրի կողմից ընտրության արդյունքները հաստատվելուց հետո։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան հիմնադրամի կանոնադրության համաձայն բուհի հիմնադիրը Հայաստանի Հանրապետությունն է, իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարության, եւ այս տրամաբանությամբ եւ բուհի կանոնադրության համապատասխան հայտարարված է եղել ռեկտորի թափուր պաշտոնը զբաղեցնելու համար մրցույթ, որը տեղի է ունեցել 26 թվականի հունիսի 26-ին։ Մրցույթին մասնակցելու համար գրանցվել է 1 հավակնորդ Արմեն Աբգարի Մուրադյանը, բժշկական համալսարանի գործող ռեկտորը։ Մրցույթն ընթացել է ըստ կանոնակարգի եւ քվեարկության արդյունքում Հոգաբարձուների խորհրդի 20 անդամների ներկայությամբ խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ 19 կողմ 1 անվավեր քվեաթերթիկ պարոն Մուրադյանը ընտրվել է Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտորի պաշտոնում 5 տարի ժամկետով։ Պետք է ասեմ, որ բժշկական համալսարանը մեր ամենաակտիվ գործող բուհերից է եւ մասնավորապես առաջատարն է միջազգային ուսանողների թվով, որը պետք է հիշեցնեմ, որ բարձրագույն կրթության ոլորտում մեր ռազմավարության կարևորագույն ուղղություններից է, ինչպես նաև բուհերի վարկանիշավորման համակարգում առաջընթացի կարևորագույն ցուցանիշ է միջազգային ուսանողների ներգրավվածության համամասնությունը եւ կարծում եմ, որ այդ իմաստով բժշկական համալսարանի փորձը նաև օրինակելի է մեր մյուս բուհերի համար։ Բուհը այս ընթացքում գրանցել է նաև բազմաթիվ այլ արդյունքներ եւ հաջողություններ, այնպես որ կարծում եմ, որ պարոն Մուրադյանը հաջողությամբ կշարունակի այս բնականon գործընթացը, իհարկե նաև բարձրագույն կրթության և գիտության նոր օրենքի եւ ակադեմիական քաղաք ծրագրի շրջանակներում խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Մուրադյանին չունեք ասելու կառավարությանը։ Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգարժան անդամներ, հարգելի ներկաներ, առաջի հերթին կուզեի խորին շնորհակալություն հայտնել այս տարիների վստահության եւ աջակցության համար։ Այս տարիներին բուհը իրականացնելով կառավարության ծրագրերից բխող միջազգայնացման ծրագիրը կարողացել է հասնել միջազգային հավատարմագրման գործընթացին, որը ստացել է միջազգային համաշխարհային ֆեդերացիայի կողմից եւ արդյունքում փաստացի իր կայուն տեղն է հաստատել միջազգային կոշտ զարգացող շուկայում այս պահին գրանցելով 36 երկրներից 2060 ուսանողներ, իդեպ հավասարաչափ բաշխելով այդ երկրների բեռը, որը որ ազատում է տնտեսական կախվածությունից, կարողացել է ֆինանսական կայունություն ապահովել առաջի երամսյակով առաջի 100 խոշոր հարկատուների ցուցակում է գրանցվել եւ վերջին 2 տարիների ընթացքում մեր երկրի դիմորդների առաջին հորիզոնականն է զբաղացնում դիմելիության եւ մրցակցային բալերի տեսանկյունից։ Այս ամենից զատ կարող եմ նաև ասել, որ անցյալ տարի Մադրիդում Երևանի պետական բժշկական համալսարանը ընտրվել է որպես համաշխարհային բժշկական կոնգրես անցկացնելու կազմակերպիչ, որը տեղի է ունենալու 2027 թվականի հուլիսի 8-ից 10-ը Երևանում։ Շնորհակալություն եւս մեկ անգամ վստահության եւ աջակցության համար։ Խնդրեմ հարգելի գործընկերներ, ունեք հարցեր պարոն Մուրադյանին։ Չունեք հարցեր։ Դրվում է քվեարկության, ովքեր են կողմ որոշման հաստատմանը։ Դեմ չունենք, որոշումը հաստատված է, պարոն Մուրադյան, շնորհավորում ենք, հաջողություններ ենք մաղթում։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար